2019 թվի փաստաթուղթը ինքը ինքնուրույն փաստաթուղթ չի։ Ինքը ինձ չի ներկայացվել որպես ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահողների նոր առաջարկ, որպեսզի դա ապացուցվի, այդ փաստաթղթի առաջին նախադասությունը սկսվում է. «Мы, президенты Азербайджана и Армении». Ես Հայաստանի նախագահ երբեք չեմ եղել, որ այս փաստաթուղթը ներկայացվեր ինձ։ Եվ այս փաստաթուղթը ներկայացվել է ինձ, իմ հարցումներին, իմ շեշտադրումներին ի պատասխան, որ լավ, հիմա ո՞րն է, այսքան փաստաթուղթ կա, այս թվի, այն թվի, այն թվի, ո՞րն է ամփոփ նկարագրությունը Լեռնային Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացի իմ վարչապետ դառնալու պահին գոյություն ունեցած բովանդակության։ Եվ դա արձանագրվում է նաև 2016 թվականին Սերժ Սարգսյանի գրած նամակով մի եզրագիծ և հաջորդ եզրագիծը, որի 2018 թվականի ապրիլի 17-ին Սերժ Սարգսյանը արել է այս ամբիոնից հայտարարություն, որը նույնպես փաթեթի մաս է։ Հավանիչ տեսանյութը և բաժանորդագրվիր՝ նորությունները բաց չթողնելու համար։